Это Ашкин Бжичка, шат хокатар. Ես առաջի անգամն այդպես հոգատարություն ունեցա։ Աչքի բժիշկը, որի մասին ջերմորեն պատմում է արցախցի կինը, մեկն է այն 14 բժիշկներից, որոնք երեք օրով Երևանից եկել են Արցախի Մարտակերտի հիվանդանոց մի փոքր թեթևացնելու տեղի բժիշկների հոգսը։ Իրանք կատարում են ահռելի մեծ աշխատանք ստեղի մեր գոլեգաները։ Ուղղակի մենք գալիս ենք իրանց փորձի փոխանակում անելու։ Մենք գալիս ենք, որ իրանք մի երկու օր հանգստանան։ Շատ ուրախ ենք, որ եկան, շատ լավ բժիշկներ են, հոգատար, շատ խելացի։ Նյարդաբան, նեզատաբան, քիթկոկորտականջաբան, Մարտակերտի հիվանդանոցի տնօրենի խոսքով Երևանի տոնոյան բժշկական կենտրոնից այնպիսի մասնագետներ են եկել, որոնց պակասը կա Մարտակերտի հիվանդանոցում։ Եկել են մասնագետները, կարելի է ասած, որոնք մեր մոտ չկան։ Մշեպատերազմը բավականին հագեցված էր հիվանդանոցը կադրերով, պատերազմից հետո մոտ մի 5-6 բժիշկ պակասեր են, անեսիսոլոգ բժիշկ խնդիր ունեք։ Հետազոտություններ, խորհրդատվություններ, վիրահատություններ, բոլորն անվճար են արել տոնոյան բժշկական կենտրոնի աշխատողները։ Նրանց խոսքով պատերազմից հետո արցախցիների մոտ սրվել են մաշկային, հոդային և նյարդային խնդիրները։ Ես այսօր երևի մի 7-10 մաշկային հիվանդություն եմ տեսել և հոդային խնդիրներ, որոնք էլի այտենց պետք է հասկանանք հիմա անալիզներով հետ կգան, թե ինչից են այդ խնդիրները առաջանում։ Պատերազմի ժամանակ ադրբեջանական գնդակոծության հետևանքով ջարդուփշուր էին եղել Մարտակերտի հիվանդանոցի պատուհանները, տանիքներ վնասվել։ Բժիշկ Տոնոյանը նկատում է, աշխատողներն ինչքան կոկիկ են պահել հիվանդանոցը, չնայած 20 թվականի ավերածություններին։ Հաճելիորեն զարմացած եմ, նախ հիվանդանոցի հագեցվածությունը, հիվանդանոցը կոկիկ, այսպես երևում է, որ խնամքով պահված գուրգուրված հիվանդանոց է, ի պատիվ տնօրենի։ Ինչպես պատերազմից առաջ, այնպես էլ հիմա տոնոյան կենտրոնի բժիշկները խոստանում են շարունակել ավանդույթը, տարին երկու անգամ գալ ու փորձի փոխանակում անել արցախցի գործընկերների հետ և Արցախից մեծ էներգիա տանել Երևան։ Այս հասարակ պար ժողովրդի շփումը մեզ, գիտեք, շատ օգնում է մեզ մեր հետագա դժվարին աշխատանքի մեջ։ Մեր այցի նպատակը ցույց տալ, որ մենք Արցախի կողքին ենք։ Լիլիթ Գասպարյան, Զովինար Բարխուդարյան, Հայլուր։